Bağırırız. Bağırırız. Kidem. Aslava çek yanktını mı tank? Karı var. Karı var. Balis balis yoğurtçu. Tula bana sağ ver. Շտաբոգնություննա տարե։ Շտաբոգնություննա տարե։ Հա։ Եղվար թե Երևան։ Հանրապետական Արմենիա բժշկական կենտրոն։ Երկու բարոդներն են հիվանդանում։ Հա, երկուս են եղել, ոչ մարդ չի եղել։ Ապան չէ գե, չէ։ Տենակ ապան երբ կգա։